Ողջույն։ Եղիր ակտիվ, ապրիր առողջ նախագծի շրջանակներում մենք շարունակում ենք տեսանյութերի շարքը, որտեղ տեսականորեն եւ պրակտիկորեն կսովորեցնենք ձեզ, թե ինչպես ունենալ գեղեցիկ եւ առողջ մարմին պարզ եւ հետեւողական մարզումների միջոցով։ Վարժություններ, որոնք կզարգացնեն ձեռքի մկանները, այսպես ասած բիցեպսը եւ տրիցեպսը։ Բիցեպսի մկանները զարգացնող լավագույն տարբերակներից մեկը դա պտաձողից թարս բռնվածող ձգումներ կատարելն է։ Բարձրանալիս պետք է անցկացնել դունչը պտաձողից վերև, իսկ իջնելուց պետք է մինչև վերջ իջնել, կեսից նորից բարձրանալ։ Այս դիրքով փորձեք կատարել վարժությունը 10 անգամ, եթե չի ստացվում 10 անգամ, կատարեք այնքան, ինչքան որ ստացվում է ձեր մոտ։ Տրիցեպսի մկանները զարգացնող ամենակիրառելի վարժություններից մեկը դա որևէ բարձրությունից մեջքի հետևում հրումներ կատարելն է։ Դա կարող է լինել, օրինակ, տան աթոռները կամ դրսի այսպիսի աթոռներին։ Վարժությունը կատարելիս մեջքը պետք է պահել ուղիղ, իսկ ոտքերը ձիգ։ Հաջորդ տեսանյութում կներկայացնենք գեղեցիկ եւ սլացիկ մարմին ունենալու շրջանաձև ծրագիրը։ Մարզվեք, որպեսզի առողջ լինեք, հետևեք իմ տեսանյութերին, եղեք ակտիվ, ապրեք առողջ։